Պարոն Վարդանյան, փաստորեն եկել եք պատնեշ կազմեք, հա, քաղաքական։ Եկել ենք, որ մեր ներկայությամբ թույլ չտանք որևէ բռնություն։ Ժողովուրդ։ Եկեք ստե շարքը։ Եկեք հետ։ Էդմոն, Էդմոն։ Պարոն Պողոսյան, Ջան, այո։ Բռնությունները թույլ չտանք, որ տեղի ունենան, իսկ եթե պետք է հարվածեն, առաջի հարվածը մեզ հասնի։ Ովքերով ենք եկել։ Ես աստե կանգնած են բոլորը։ Պատգամավորներ, նախկին պատգամավորներ։ Հանրապետական պատգամավորներ կան։ Պատգամավորին եկեք չբաժանենք, ով որ սիրտը ցավում է, ստե։ Խմբակցությունների։ Տարբեր խմբակցություններից են բոլոր։ Հանրապետականին չեմ տեսել, բայց եկել ենք անհատներով, ոչ թե խմբակցության խնդիրները։ Թե հանրապետականներից կգան, թե չեն գա, չեմ կարող ասեմ, դա արդեն իրենց գործն է լինելու։ Այս լրագրողներն են բրդում։ Լրագրողներն էլ են բրդում։ Ժողովուրդ։ Ժողովուրդ։ Խնդրում եմ, էլի, խնդրում եմ, բոլորը հետ անցնեն այդ բաներից, բարիկադներից այն կողմ։ Խնդրում եմ, բոլորը հետ անցնեն, ցուցարարները։ Ցուցարարները, բոլորը խնդրում եմ, հետ անցեք բարիկադներից այն կողմ։ Ստեղ շատ կարևոր է։ Պարոնայք, խնդրում եմ, ազգային ժողովի պատգամավորներ, մտավորականներ, այս նախաձեռնությամբ ով որ այստեղ ա եկել, խնդրում եմ մոտենան, էլի բոլորը։ Արտուր ջան, խնդրում եմ բոլորդ անցեք հետ, բոլորդ անցեք հետ։ Պարոն Ալումյան, հա, ես գամ, օքեյ։ Հիմա էլ ենք ով, էլ ենք Կհասցնեք, ինտերվյու ժամանակ։ Մի եկեք առաջ, ժողովուրդ։ Ժողովուրդ առաջ չենք։ Հետ գնացեք։ Պատգամավորները կայնեն, մենք հետ գնանք։ Այնտեղ Մեր նպատակը այստեղ գտնվելու մեկն է, որպեսզի բացառենք նոր բռնությունը։ Այսինքն մեր այս պատը մենք կենդանի պատ ենք կազմում, եւ այդ կենդանի պատը պետք է մնա այստեղ ամբողջ գիշեր, այնքան ժամանակ, քանի դեռ կա բռնության վտանգ, որևէ բռնության վտանգ, որպեսզի մեր բռնությունը բացառենք, կամ եթե որևէ մեկը ուզենա բռնություն իրագործել, դա կարող է անել միայն մեր վրայով։